Ուրեմն այսօր կխոսանք հյուսային Արցախի բնակավայրերի ընթացիկ վիճակի մասին, որ այս բոլոր նյութերը ուրեմն ես ձեռք եմ բերել բաց աղբյուրներից, շատերը օրինակ մեր Facebook-յան էջում նշում են միշտ, թե որտեղից եք դուք ձեռք բերում այդ վիդեոները, նյութերը, նկարները եւ այլն, դրանք բոլորը բաց աղբյուրներ են։ Ես դրանք գտնում եմ ուրեմն YouTube-ից, Facebook էջերից, այդ ադրբեջանցների քրդերի, որոնք որ ապրում են այդ տարածքներում այսօր ժամանակավորապես, կանցնենք մի քանի գյուղերով ու ես կներկայացնեմ, թե ինչ վիճակա, որ գյուղում ինչ, դուք հիմա տեսնում եք մեր հյուսային Արցախի քարտեզնա, որը որ կազմել է երջանկայի շատակ Սամվել Կարապետյանը, կազմել է այս քարտեզը հյուսային Արցախ գրքում, այդ գիրքը հասանելի է, եթե հետաքրքրվողներ կան, կարող են առանձին մերեջին գրել, ես ուղարկեմ ձեր այդ լինքը։ Ալհարակի արքելոցի մասին, դա առաջվա այդ Եպաս լեռան ստորոտում գտնվող արքելոցն է, որը որ ստեղծվել է 1936 թվին, մինչ օրս դա արքելոց է, ընդեղ ուրեմն այդ ադրբեջանցները կազմակերպում են տենց տուրիստական խմբեր, արշավախմբեր, աշակերտներ են ընդունում, տարբեր պատվիրակություններ են ընդունում, այդտեղ ուսանողներն են արշավներ կազմակերպում, ուրեմն իրանք այդտեղ սարքել են մի հատ տենց կենտրոն, որտեղ ներկայացնում են այդ արքելոցի պատմությունը, այնտեղ կարելի ասել բարձր մակարդակով են իրանք այդ ամեն ինչ այնտեղ կազմակերպել, ուրեմն բոլորը ցուցանակներով, ճանապարհները առանձնացված, այդտեղ չի կարելի կրակ վառել, չի կարելի աղտոտել, եւ դուք տնում եք մեր ցուցանակները, որ Ալհարակի արքելոցում գիտեք, որ կան 7 հատ առանձին լճեր, դրանք Կապույտ լիճն է, որ նաեւ ասում են Աստծոծով, Մարալի լիճն է, Սլյուկնացովն է, տարբեր տենց լճեր կան, ուրեմն նրանք նաեւ տեղադրել են այդտեղ ինչ կենդանիներ գոյություն ունեն անտառներում, դուք տեսնում եք, նո ամենա ցանոթը մեզ դրանք եղնիկներն են, այդ բարազները, աղվեսները, գայլերը, դե արջերել այդտեղ կան, լճերի մեջ տարբեր իշխանի տեսակներ կան, դրանք արքելոցա եւ այդտեղ որս անելը խստիվ արգելվում է, նաեւ նրանք նշել են տարբեր բույսերը, որ այդտեղ աճում են, ծառատեսակները, ու նաեւ ցուցանակ լճերի տեղեր են նշել, թե որ լիճը որտեղ է գտնվում, որ ճանապարհով կարող են այդ լճերին գնալ։ Այդտեղ նաև կազմակերպում են տարբեր զորավարժություններ, Ալհարակի այդ արքելոցի կողմ իրանց մոտ բաց տարածքներ կա, այդտեղ շատ հաճախ ժամանում են Թուրքիայից զինվորականներ, այդ զինվորականներ դուք տեսնում եք ուրեմն դրանց տարբեր նշանները, որ դրանք Թուրքիայի զինվորներ են, ու շատ սերտ համագործակցություն ունենում, ու դուք գիտեք, որ մինչև ամսի 10 օգոստոսի այնտեղ լայնածավալ զորավարժություններ է գնում, այդ զինվորները նաև գալիս են մեր այդ տարածքներում, սրանք բոլորը Թուրքիայից եկած պատվիրակություններ են տարբեր ժամանակահատվածներում, մեծ խմբերով դրանք գալիս են, ու այս նկարների միջալոց ոչ միայն ադրբեջանական կայքերից, այլ նաև թուրքական, այդ Արցվաշենն է, որը էլի մեր Հայաստանի գրաված գյուղերից է, Արցվաշենում նույնպես բնակվում են այսօր ադրբեջանցիներ, տեսնում եք, որ բնակիչների հին տները դրանք բոլորը քանդված են, նու բոլորը չէ, բայց կան մեծ ավերածություններ, մինչ օրս շուտով մի քանի օրից Արցվաշենի անկման բարելիցն է, հին կամուրջներն Արցվաշենի, Ազատ ու կամ Սուլուկ գյուղը, որոշ նկարներ դրել եմ, որ դուք տեսնեք, որ ինչ վիճակում է ճանապարհները այդտեղ, որ ոչ մի ինֆրաստրուկտուրայի փոփոխություններ կամ շինարարություններ մեր հայերի հեռանալուց հետո այդտեղ նորից չի իրականացվել, այսինքն այդ նավթային դոլարները, որ դրանք ունեն, դրանք չին ներդրվում այդ ռեգիոնում, մի կողմից դա լավ է, որովհետև դժվար են հասնում այդ, և տուրիստներն են քիչ այցելում այդտեղ, և բնակիչներն են արտագաղթում, ու տենում եք ինչ վատար վիճակ է այդ ազատ գյուղի, սա գյուղի մեջի ճանապարհն է, էլի տենց հողածածկ ճանապարհ,
Ազատ գյուղի մեր եկեղեցինը, եկեղեցիների բոլոր նկարները, սա որ ես ցույց տամ, կտեսնեք, որ բոլոր եկեղեցիների մեջ նրանք կատարել են քանդման հողային աշխատանքներ։ Նրանք նաև մեր, տեսեք, այստեղ հայկական խաչքարի ինչ-որ տառերը, որ ջնջված են, մի քանի տառ ընդամենը երևում, նրանք շատ սիստեմատիկորեն ջնջում են մեր հայկական հետքը այդ տարածքներից։ Ստեղ ուրեմն Ազատ գյուղի եկեղեցին է 1989 թվին։ 89 թվին տեսնում եք, որ պատերը կան, կանգուն է, ճիշտ է, տանիքը չկա, բայց եկեղեցի ընդհանուր տեսքը կանգուն է։ Ես այդ նույն եկեղեցու այդ դիրքից նկարած 2007 թվին է, որ համարյա ոչ մի բան չի մնացել, համարյա պատերից էլ հետք չկա, իսկ քարերը նրանք հանել, տարել են ուրիշ շինարարություններում օգտագործել են։ Սա նորից է Սուլուկ գյուղի եկեղեցիներից մեկն է, արդեն Լճի կողքը, ու էլի 2007 թվին, սա 89 թվի վիճակ է, սա 2007 թվի։ Վերիշեն գյուղի կողք կա Բալիղայա փոքր գյուղ, երեկ երբ որ հարցազրույց էի անում Կամո Բաբաքոխյանի հետ, մենք այս գյուղի մասին խոսացինք, այս գյուղում նրանք կառուցել են գետի վրա ջրամբար, էլեկտրակայան ու փակել են գետի հունը, ու դրա պատճառով գետի հոսքը փչացել է։ Միջոց ես շատ մարդիկ են գալի ստեղ, ու քանի որ այդտեղ ուրեմն կա զորամաս, Վերիշեն Կարաչինար Խարխափուտ հատվածում դրանք կառուցել են մի քանի զորամասեր, քանի որ դա շատ իրանք համարում են սահմանային գոտի, ու այդտեղ գալիս են, նաև տեսեք, այդ զորամասում եկել են ծնողներ, հանդիպում այդտեղի ծառայող զինվորների հետ։ Իմիջայից այդ տարածները փակ տարածներ է համարվում, այդտեղ չես կարա դու ազատ գազ գնաս, անցակետեր կան, որ պետք է անձնագրային, շատ խիստ ստուգում ապեղ անցկացել։ Բանդանց գյուղի եկեղեցին, տեսեք, դրանք ուրեմն իրենց պետական դրոշը ադրբեջանական կախել են հանած խաչով գմբեթի մոտ։ Այս նկարի վրա դուք էլի կտեսնեք Բանդանց գյուղում, որ տեսեք են մուտքի մոտ, ուրեմն գերեզմանի, հայկական գերեզմաններից հանած այդ զաբորներն է, որ դրած է, ամբողջ գյուղը ուրեմն այդ գերեզմանների այդ հանած ու տարբեր տեղեր իրանք օգտագործում են։ Բաշաշլակ գյուղը, դա Սարցաշեն Բուզդուկ գյուղից հյուսիս գտնվող այդ ադրբեջանական գյուղն է, որ մեր հայկական զորքերը, որ ազատագրել էին այդ գյուղը Բուզդուկ Մանաշի դերկեջի գրավումից հետո 91 թվի սեպտեմբերին, այդ գյուղը մինչև օրս այդպես քանդած վիճակում է, մեր զինվորների ազատագրումից հետո այդ գյուղի հետքերն է, տեսեք, համարյա ոչ մի բան չի մնացել, ու իրանք չեն էլ վերականգնում այդ գյուղով, ովքեր որևիցե կարիք, իրանք բնակարանների չունեն, հայկական մեր 17,000 բնակիչների, ու Գետաշենի ենթաշրջանի հետ 21,000 բնակիչների բները ազատ են, ու լրիվ իրանց տրամադրության տակ են, իրանք այդ իրանց ավիրված քանդվածների վերականգնելու որևիցե խնդիր չունեն։ Այդ հերվում դոտ սար կոչվող այդ տեղանքն է։ Չարդախլու գյուղը, սա նախկինում եղել է մարշալ, դու գիտեք, որ Չարդախլում մի քանի մարշալների ծննդավայր է, երկրորդ համաշխարհային պատերազմի, մարշալ Բաղրամյան, Բաբաջանյան, իրանք ուրեմն այդտեղ կար թանգարան, մարշալների համար կառուցված թանգարան, ու կողքը այդ մարշալ Բաղրամյանի կիսանդրին էր, իրանք հիմա դա քանդել են, այս թանգարանը վերենացել ինչ-որ ռեստորանի, ու կողքը դրել են այդ իրանց աշուգներից մեկի կիսանդրին։ Սա նախկինում եղել է Բաբաջանյան, մարշալ Բաղրամյանի, Բաբաջանյանի այդ թանգարանը, որը կառուցվել է Չարդախլուի բնակիչների ջանքերով։ Ու եթե նկատեք, այդ տուֆը, սպիտակ տուֆը, դա Հայաստանից տարված տուֆն է։ Չարդախլու գյուղում նաև շենքերի հիմքերում օգտագործում են մեր հայկական
գերեզմանակարը տեսեկինչ նախշերով հին հայկական գերեզման է, որը իրանք օգտագործել են որպես շենքի հիմք։ Ինչ է կատարվել Էրկեշ գյուղում։ Անցյալ տարի, տեսեք, սա իրանց օֆիցիալ հայտարարությունն է, որ հունվարի 22-ին 2019 թվականին իբր թե իրանց արտակարգ իրավիճակների նախարարությունը ստացվել էր ահազանգ, իբր թե Էրկեջի եկեղեցուն կա տեղադրված ռումբ։ Սա ես հետևում եմ իրանց այս օպերատիվ հաղորդագրություններին, ու սա իրանք համարյա միշտ բոլոր մեր եկեղեցներում տենց ռումբերի տեղադրման ահազանգեր են ստանում, բերում են ինչ-որ հայկական տառերով ատեղ ռումբեր են դնում, իբր թե իրանք գտել են, ու ավիրում են ամբողջ Էրկեջի եկեղեցի ներսը, սրանք այդ պատրվակով քանդել են, տեսեք ինչ են արել եկեղեցին, սա Էրկեջի եկեղեցին է, իր ասունազարդ, մինչև 2019 թվականը մտել ենք նորմալ եկեղեցի ներսը, սրա արդյունքում սրանք սաղ սենց քանդել են, իբր թե ռումբ են մանեկել։ Ինչ-որ կեղծ սենց նկարվել են, իբր թե ռումբերը գտել են, բայց արդյունքում մենք ունենք նորից նոր ավիրված եկեղեցի։ Գետաշենում նորից գյուղի կենտրոնում մեծ ավերածություններ են դրան գործել 91 թվականից հետո, սա Գետաշենի կենտրոնական հատվածն է, տեսնում եք ավիրված տները, եկեղեցիների հիմքերը, կախել են ինչ-որ ցուցանակներ, իբր թե այդ հին կառույցները պետության պաշտպանության ներքո են, բայց որևիցե պաշտպանությունը դեռ չկա, վերականգնում չկա։ Գետաշեն գյուղի կենտրոնական մասն է, տեսեք, բոլորը մնացել են տների հետքերը։ Գյուղում դրանք անց են կացրել գազ, մինչև այդ չկար 2016-17 թվին դրանք գազ են անցկացրել գյուղում, սակայն դեռ 2018 թվի վերջում գյուղի բնակիչները բողոքում են անընդհատ, որ այդ գազը խողովակները անց են կացրել, բայց գազ չկա այդ խողովակների մեջ։ Ճանապարհները նորից հողացած, որից է վերականգնողական աշխատանքները տեղելի չեն արել Գետաշեն գյուղում 91 թվականից, այսինքն 9 տարի, 29 տարի անցել է, տեսեք, նույն ցեխը, նույն խոնավ վիճակները, նույն հողային ճանապարհները, սա Գետաշենի Տերուն ստունն է, հայտնի Գետաշենի Սուրբ Մարիամ Աստվածածի եկեղեցու քահանայի տունը, սրա մասին մենք մեր էջում հաճախ ցույց ենք տվել, որ կար Սամվել Կարապետյանը այս տան մասին առանձին հաղորդում ունի նվիրված, եթե հետաքրքիր է կարող եք մեր էջում նայել։ Այս նկարը արել է հոլանդացի մի հատ զբոսաշրջիկ 2017 թվականին։ Գետաշենի դպրոցը հայկական, եթե գետաշենցիները դիտեն մեր վիդեոն, իրանք կփաստեն, որ նորից նույն վիճակում դպրոցը ոնց որ թողել են, այդ նույն վիճակում այդ դպրոցը գտնվում է, որևիցե վերականգնողական աշխատանք չկա, սա Գետաշենի դպրոցի բակն է, ինք ունի բաց պատշգամբ, այդ դպրոցը որտեղ իրանք հավակներ են անցկացնում աշակերտներով, իրանց հանդեսները, սա այդ դպրոցի ետնամասն է, 2020 թվականի մարտին դպրոցում այդ կորոնավիրուսի պատճառով անց էին կացվում մաքրման աշխատանքներ Երուսից, Ելնասարի վանքը Գետաշենի մոտ գտնվող նորից կիսաքանդ վիճակում է, տեսեք, այս նկարները մի քիչ ավելի վաղ արված նկարներ են, Գետաշենի Սարի գագաթին գտնվող Եղնասարի վանքն է, սա արդեն 2020 թվականի արված նկարներ են, արդեն նորից քանդված, ավիրված նույն վանքերի վիճակա։
որտեղ որ իրան հանդիպում են խաչեր կամ հայկական տարեր, դա անպայման կերվում մաքրվում է։ Գետաշենի Սուրբ Մարիամ Աստվածածին եկեղեցին, ինքը երևի շատերը չգիտեն, այդ եկեղեցի ներսում եղել է աղբյուր և հիմա համարյա քայքայվել է այդ եկեղեցին, որովհետև ջրահեռացման աշխատանքները չեն իրականացվել, արդեն հիմքի քարերը արդեն թափվել են, եկեղեցին ներսից նորից ամբողջ խորանի տակ քանդել են։ Սա ոչ միայն նպատակահաված են նրանք քանդում, այլ նաև որպես ոսկե են փնտրում այդտեղ, ինչ-որ գանձեր են փնտրում, որ հայերը թողել են եկեղեցու կամ եկեղեցուից տարածքին։ Անգամ սալիկներն են բոլորը պոկել այդ եկեղեցի ներսում, այս Գետաշենի Մարիամ Աստվածածին եկեղեցին է։ Գյուլիստան գյուղը, Գյուլիստանի եկեղեցին շրջապատվաստներով, սա դեռ 91 թվի լուսանկար է, ու նույն եկեղեցին արդեն մեր օրերում պայթացրել են, այս կենտրոնական հատվածում, դա մեր եկեղեցու դիրքն է, ահա, և տները, սա մոտիկից, մեր դիրքերից նկարած, մոտիկացրած պատկերն է, եկեղեցին արդեն պայթեցված վիճակում։ Լիստան գյուղի տներն են, որից բոլորը ավիրված։ Հայ Փարիզ գյուղին կից նրանք սարքել են մի հատ նոր բնակավայր, աղդամից ու քարվաճառից գաղ իրանց այդ հաղստականների համար, ներքին տեղահանվածների համար փոքրիկ գյուղ է ստեղծվել Հայ Փարիզ գյուղի կողքը։ Այս բոլոր տները ընսարքվել են ՄԱԿ-ի ֆինանսավորմամբ։ Ադրբեջանի պետությունը այս տների կառուցման մեջ որևիցե նումա չունի ներդրած։ Սա բոլորը ՄԱԿ-ի տարբեր ծրագրերով իրականացված տան շինարարություններ են։ Կամու գյուղի եկեղեցին նորից քանդված, նորից ներսը փորված, խաչքարերը բոլորը հիմքերից հանած, Կամու գյուղն է։ Գերեզմանոցը Կամու գյուղի 5 գերեզմանոցից քարերը, հատուկենտ քարերը մնացել այստեղ։ Այս նկարները մասնավորապես ես Google-ից եմ ձեռք բերել, Google-ի կայքից։ Առաջինար գյուղի եկեղեցին 2020 թվի այս մի քանի ամսվա առաջվա արված նկար է, ու համեմատաբար առաջինարի եկեղեցին կանգուն է, այդպես արտաքին ավերածություններ չունի։ Խարխափուտ գյուղի եկեղեցի խաչի մուտքի վերևը, ուրեմն խաչն էր տեղադրված, դրանք պոկել են այդ խաչը, մուտքը ամբողջը քարերով փակել են, եկեղեցու մուտքը փակել են, դուռը պոկել են, ուրեմն մուտքը փակել են, մոտիկից այդ նույն պատկերը, դրան վերևի բարավորի վրա տեսնում եք, էլի խաչի տեղը նրանք կերած փորված է։ Խարխափուտի եկեղեցին արդեն հարավային կողմից նկարված։ Սամանաշիտի եկեղեցին մուտքն է, այդ մուտքի վրա կար այսպիսի արձանագրություն, որ եկեղեցին կառուցվել է հայոց բարեթիվն է գրած տառերով 1892 թվին, ու գրված է, որ իշնորոք ամենակալին մենք Մնաշեն գյուղի հասարակությունը շինեցինք Սուրբ եկեղեցիս հիշատակ հոգվումներով և ննջեցելոց, բացի Սարգիս Նազարյանցի, այսինքն բոլոր գյուղ մասնակցել է այս եկեղեցու շինարարությանը, բացի Սարգիս Նազարյանցից, ի հայրապետություն Մկրտիչ Կաթողիկոսի, քահանայի Եղիշեի Մելիք Արուստամյանցի։ Այս եկեղեցու քահանա եղել է Եղիշե Արուստամյանը, և գրած է, որ 34 դուռն, այսինքն այդ պահին 1892 թվի Մանաշիտում եղել է 34 դուռ, ու այդ նույն եկեղեցու էլի մուտքի վերևի տեսնում եք, դռներն ու ցեմենտով այդ ամբողջ տարերը փակել են,
եկեղեցու ծու այս մութ կես հայկական գրությունները փակել են ցեմենտով։ Ես անգամ մտածում եմ հնարավոր է արդյոք մաքրել եւ սա տառերը վերականգնել, թե պետք է ազատագրումից հետո հասկանանք։ Էլ այդ նույն մանաշիտի եկեղեցին, այս մարդը ուրեմն աշխատում է Ադրբեջանի նավթային ընկերությունում եւ դրանք հայ Փարիզ ու մանաշիտ գյուղերի մոտ մի քանի հորատանցքեր են փոխել, փորել եւ փորձել են նավթ են ընդառորում։ Այս մարդը էլի ես հետևում եմ իր Facebook page-ին։ Մանաշիտի եկեղեցին է ներսից։ Էլի նույն պատկերը, որից ամբողջը քանդված։ Միրզիկ գյուղում Միրզիկի եկեղեցին համեմատաբար պահպանված է, սակայն այս գյուղում թուրքերը կառուցել են արդեն մզկիթ։ Այսինքն իրենք մտածում են, որ երկար ժամանակով են այստեղ բնակվելու եւ կառուցել են արդեն մզկիթներ։ Ներքիշենի մուտքի մոտ, սա Ներքիշեն մեր Շահումյանի շրջկենտրոնի ճանապարհին գտնվող բարձունքն է, այդ բարձունքի վրա իրենք սարքել են մի ասենց բերդատիպ իբրտե հին ադրբեջանական ինչ-որ կառույց, դրա տակ ադրբեջանի քարտեզն են տեղադրել ու շատ են գալի ու ստեղ նկարահանումներ են կատարում եւ այլն, իբրտե շատ հայտնի մի հատ տեղ, իրենց համար սրբավայր են ստեղծել Ներքիշենի մոտ։ Սա Ներքիշենի կից կառուցված նոր ավանն է, իրանց այդ քնակներն են, էլի ՄԱԿ-ի հաստականների կոմիտեի միջոցներով կառուցված տներն են։ Սա Ներքիշենն է, Ներքիշենի կենտրոնն է, հեռուն երևում է Մռավլերը եւ ծածանվում է առայժմ Ադրբեջանի դրոշը։ Սա շատերին է հայտնի, ով որ Ներքիշենում եղել է, կոչվում է գետին գրախ հատված, բոլոր ավտոբուսներն ու մեքենաները գալիս էին այստեղ են կայանում, կամ այստեղից էին գնում տարբեր Երևան, Ստեփանակերտ, ավտոբուսները շարժվում են այստեղից։ Այդտեղ կողքը շուկան է գտնվում։ Սա նորից Ներքիշենից Բերիշեն հատվածում, էլի տենց ավան են կառուցել փախստականները։ Ներքիշենի ես մանկաց եկեղեցին է հայտնի, հայկական եկեղեցին, այսօրվա վիճակը, ուղղակի տեսեք, եկեղեցին ինչ էլի վատար վիճակում է։ Ներքիշենի ուրեմն 3 մանկունք եկեղեցին է։ Ներքիշենի կենտրոնում սարքել են Խոջալուի իբրտե զոհերին նվիրված հուշարձան ու տարին մի քանի անգամ ուրեմն բոլոր բնակիչներին կազմակերպված դպրոցները գնում են ու հարգանքի տուրք են մատուցում այս հատված այդ հուշարձանի մասն է, իրի կորոնավիրուսի աշխատանքները մաքրման Ներքիշենում։ Պանդասար ուրեմն դա Պանդալյոնի Սուրբ Պանդալյոնի մատուրն է, որը գտնվում է Գանձա քաղաքի մոտ, այդ եկեղեցու հին նկարն է եւ ինչպիսի վիճակ է այդ եկեղեցին այսօր, պատերը նորից քանդված, եկեղեցին ներսում նորից քանդման աշխատանքներ, սա եկեղեցու հին նկարն է, երբ որ բոլոր պատերը կանգուն են ու սա արդեն այս տարվա նկարն է։ Ու ինչ են արել դրանք։ Պանդասարի մեր եկեղեցու կողքը, որը որ քիչ-քիչ վերացնում են, ինչպես դուք համոզվեցիք նկարներից, դրանք վերել ու կառուցել են նոր իրենց համար սրբավայր, Ջավադ խան, ու այդ բարձունքը սկսել են կոչել Ջավադ խանի բարձունք։ Դրել են ուրեմն այսպիսի մի հատ այլանդակ հուշարձան ուխտագնացություններ են կազմակերպում այս սարի գագաթ։ Ուխտագնացության եկածները ամեն մեկ իր պարտքն է համարում, ինչ որ մի մաս է մեր Պանդալյոնի մատուրից քանդի,
ու այդ մատուրի քանդած այդ քարերով շարում են այս Ջավադխանի հուշարձանի այս հատակի կողքը։ Հիմա ես կմիացնեմ վիդեոն, որ տեսնենք շրջակայքը։ Her yer çok muhteşemdi. Bu en hündür zirvede bildiğimiz gibi kadim bir Alban kilisesi yerleşir. Bugün karşılaştığım manzara benim için çok yakın oldu. Gencemizin gayretli oğlanları, öz halkını seven oğlanları burada güzel bir iş görmüşler. Kilisenin penceresinden Asterix Şapmel Şap Yanalı Parti'nin gördüğümüz Cavad Xan'ın demirden yığılmış maketidir. Duveri Asterix Şapmel olanları çok güzel düşünürler. Bu en hündür zirvede tarihi yaşatmak eserlerimizin borcudur. Ուրեմն Զագլիկ գյուղում նույն վիճակն է, թիպ կամ Զագլիկ գյուղում էլի եկեղեցների մուտքերը բոլորը քարապատել են, փակել են, պատուհաններ են անգամ ցեմենտ բետոն արել։ Եկեղեցի ներսում նորից շատ մեծ ավերածություններ, էլի փորման աշխատանքներ, ոնց որ եկեղեցի ոչ մի սալիկ չի պահպանված, ամբողջը ոնց որ հողային շերտ է մնացել այդտեղ։ Ռուս Պարիս գյուղը Շահումյանի միակ ռուսական գյուղն է, ու այդտեղ ուրեմն ապրում էին 100%-ով ռուսներ, երբ որ հայերը հեռացան շրջանից։ Ռուս Փարիս գյուղը այսօրվա վիճակն է, նորից անկարգ ճանապարհներ, ու մի բան ամենակ փոխվել, որ գյուղում արդեն 60% բնակիչները դարել են ադրբեջանցներ։ Այսօր այդտեղ ռուսները փոքրամասնություն են կազմում, ու գյուղապետը անգամ այսօր այնտեղ արդեն ադրբեջանցի է կամ քուրդ է, չգիտեմ։ Այդ ֆուրի մեջ Ռուս Փարիս գյուղ։ Բուզլուխ գյուղն է, Սարցաշեն, գյուղի կենտրոնում սարկել են ուրեմն իրանք զորամոց, ճանապարհները նույն վիճակում, ինչ որ մեր ժամանակ, անկարգ հողային ճանապարհներ են։ Գյուղի դպրոցը նույն վիճակում է, ինչ որ մենք թողել ենք, անգամ ներքին ենք չի փոխել։ Ես այդ նույն գյուղի այս վիճակը դպրոցի հիշում եմ, շատ ակնհայտ հիշում եմ, որ նույն վիճակով ինչպիսի մենք թողել ենք, այդ նույն վիճակում է։ Ներքը նույն, դրան ներքը նույն պատուհանները, որևիցե բան դրանք չեն փոխել։ Ու իրանք բոլոր միջոցառումներ են տեղ կազմակերպում, ու երեխաները իրենց սովորության համաձայն նստում են այդ գետնին բարձերին։ Նրանք այդպես էլ աթոռին նստել չսովորեցին։ Իրանց ակտիվն է։ Նորից գյուղի դպրոցում ուրեմն փեչեր են վառում, նույն փայտե հատակները, նույն սալիկները մեր ժամանակվա թողած, որևից է փոփոխություն մեր գյուղերում չեն արել, քանդվող տանիքները, հոլանդացի ճանապարհորդ է, որը նկարել է մեր գյուղում մի քանի նկարահանումներ արել, մենք խմբում դրեցինք այս նկարը, ինքը այդ հոլանդացի ճանապարհորդը զարմացել էր այդ սևահողերի վրա, որ գյուղում կար, որ ինչ պարարտ բերի հողեր կան մեր Հուսեն Արցախի գյուղերում։ Սա մեր գյուղի գերեզմանոցն է, տեսեք քարը, սա վիդեո է, ես հիմա դնեմ վիդեոն, դուք նայեք, ինչ-ինչ վիճակ են սարքել մեր Սարցաշեն Բուզդուխի գերեզմանի քարերը։
ötesi tahur bakterinin. Վերիշենգը ամենամեծ բնակավայրն էր մեր շրջանի մասնավորապես Շահումյանի, ինքը ուրեմն շատ ավիրվածություններ ունի, տուն չի մնացել հատակ անգամ, ու գիպսի հանքը ընդլայնվում է տարեց տարի դեպի մեր նախկին տները. Հեսա Վերիշենի տներից, ու մեծ մասը տների նրանք քանդել են Աղդամի ազատագրումից հետո, ի պատասխան նրանք ոնց որ վրեժը լուծել են մեր Վերիշեն գյուղից, քանդելով մնացած տները։ Գիպսի հանքում աշխատանքներն են կատարում, երեկ երբ որ մենք Կամոյի հետ խոսում ենք, Կամոն պատմեց գիպսի հանքի մասին, բաց ձևով աստեղ հանքը արտահանվում, ու հանքը եթե նայում են քարտեզով, ընդլայնվել է, անցյալ նկարում ավելի քիչ էր, տեսեք այս տարվա նկարում արդեն հանքի բաց մասը լրիվ այլ պատկեր ունի, տեսեք արդեն այդ զորամասի կողքերներ են անգամ այդ գիպսի հանքերը տարածվել Վերիշենի։ Նրանք գալիս այդտեղ ճամբարներ են հիմնում ու սովորացում են իրենց մատաղ սերնդին, թե այսինքն ծանոթացում են մեր շրջանների հետ, իրենց այդ դպրոցականներին, ուսանողներին, շատ կազմակերպված ձևով իրենք այդ արշավները իրականացնում են։ Էլի Վերիշենի կողքը սարքել են նոր ավան հաստականների համար, ու Վերիշենի սարին գրել են ինչ-որ թուրքական, ես ուղղակի չեմ հասկանում ինչ են գրել, երևի նայողները եթե կարող են հանդիպման ժամանակ թող ասեն, ստեղ ինչ է գրած։ Ոսկանապատ Զուռնաբադյուրը մեր գերեզմանի վիճակն է, քարերը բոլորը տապալված, սա Զուռնաբադ ոսկանապատ գյուղն է, ոչխարներ էշեր են տեղ արածում, իսկ եկեղեցին սարքել են իրանք էլի գոմի նման, եկեղեցուն անգամ կից սարքել են գոմեր։ Այսպիսի վիճակ է։ Բարև ձեզ, լսվում է Արտուր ջան։ Շատ լավ լսվում է։ Անչափ շնորհակալ եմ այս նյութի համար, տնեցիք էլ լսում էին և ասում էին մազոխիզմի կուրսը, դե ցավա, բայց պետք է իմանանք, որ այդ ցավը կա ու չիմանալը սխալ է, պետք է իմանանք։ Մի քիչ շոկի մեջ եմ, էլ ինչքան էլ նայեմ եմ Արտուր ջան, մեկը ամեն անգամ ես բախվելուց թուրքի, չգիտեմ, ով ա ուղարկել, աստված ա ուղարկել, ես ինչ սատանայական ուժ ա այդ թուրքին ուղարկել հայության դեմ, ամեն անգամ տեսնելով մեկա ոնց որ ստրես տանես։ Ես կարծում եմ սրա մասին մենք պետք է մեկա խոսենք, ասենք։ Ես իմիջիայլոց մի բան էլ կա, որոշ տեղերում իրենք համառորեն ասում են, որ ասենք եկեղեցին աղբանական է և նույնիսկ այսպես պաշտամունքային տեղ են թողել, պահում են, դա աստված ինքը, իրանք բոլորը այդպես անեին ու պահպանեին, ոչ թե այդպես ավերեին, բայց Լուսաուքի Սամվել Շահումուրադյանը մի անգամ ասաց, որ համարյա թե ամեն օր իր աշխատանքային օրը սկսելուց առաջ մի հատ մտնում է մեր շրջանը, հենց այդպես էլ ասեց, մեր շրջան, ասեց մտնում եմ ձեր շրջանն եմ նայում, տենամ որ գյուղում ինչ են ավերել, ասեց քոչվորը ամեն ինչ հարմարացնում է իրան։ Ինչ ասեմ, չգիտեմ, ես շնորհակալ եմ, ես կարծում եմ մենք այս տիպի հաղորդումներ, Արտուր ջան, մնացածն էլ լավ կլինի, որ գաղափարներ տան, շարունակենք, կյանքի հետ մենք պետք է առերեսվենք, այսինքն ինչ որ կա մեր ճակատագրի հետ, ու չվախենանք, համարձակ լինենք, իսկ մռավսարը ճիշտ ես ասում, մի օր այդ դրոշը պետք է իհարկե փոխվի, մեր այն վերջի միջոցառումը Արտուր, ես ու դու, որ նստեցինք, մեկը տակը գրել է, դե հերիք էլի, ազատագրենք, ձեզով ա խանգարում, ազատագրեք։ Դե ես իհարկե չպատասխանեցի, բայց ամեն այսպիսի մի զրույցը մի քայլ դեպի ազատագրում, ու սա ինքնա, ոնց ասեմ, ինքնա սփոփում չի, մի անգամ Մուտալիբովի միջալից էս իդեան ին մեջ ավելի ամրացրեց, ասենք, որ արի մտահայերը խոսում են
հիշողության պահպանման մասին ինձ հաճախ են ասում, լավ եք անում, որ դրա մասին խոսում եք, դա կարևոր է, այ մենք էլ ենք այդպես անում։ Բայց Մուտալիբը մի կարևոր բան ասում, ասում է Ղարաբաղցիկ, չէ, Արմյանի Հասան Ղարաբաղի իրանցով անելուն, որովհետև 100 տարու ավել է իրենք ամեն օր դրա մասին խոսում են։ Այսինքն այս բանը, ոնց որ թուրքերն են ամեն օր խոսում, որ իրանց երեխեքին դաստիարակում, հային մորթել, հային թալանել, հայի տանը ապրել, հայի միջոցները շահագործել, Հրանուշ Խառատյան մի օր պատմում է, ասում Արմիտյան Թուրքիայում եք, այդ են մարդկանցից է, որը նաև խաղաղություն է քարոզում երբեմն, բայց այդ կինը պատմում է, դաշտային աշխատանք են ինք ազգագրագետա Թուրքիայում, ասում արդեն աշխատանքի օրվա վերջը, մեզ հետ էլ թրքուղի լիկա իր երեխու հետ, նա մտավ իր վրանը եւ իր երեխային ճոճում է, որ քնածնի, եւ դենում ասում է երկում է, իսկ պարզում է Հրանուշ Խառատյան թուրքերեն լավ գիտի, ռուսերեն չգիտի, բայց թուրքերեն գիտի, ասում է մեկ էլ տեսնեմ ինչ որ ճոճում է երեխուն, ասում է շուտ արա մեծացի, հայրին մորթի, չգիտեմ ինչ, ազգագրագետն է, պատկերացնում եք դաշտային աշխատանքի է, ասում է չդիմացա, դուրս եկա իմ վրանից, մտա իր վրան, ասում էս ինչ ես երկում, ոչ ասում ասեց, կներեք, ինքնաբերաբար ստացվեց, այսինքն իրենք ինքնաբերաբար, այդ իմ հայրն էլ էր լուսավոր շատ բան այդպես դեպքեր պատմում, իրենք ամեն օր ինքնաբերաբար իրենց սերունդին աճացնում են, նպատակ են դնում ամեն օր, որ հայի հետ ինչ պետք է իրանք անեն, բայց մենք ամեն օր նպատակ չդնենք, որ այդ տարածքները պետք է ազատագրենք, այո, ոնց որ Արցախի ազատագրումը եղավ, դա չեղավ մի օրում, դա ամեն օր եղավ, ամեն օր դրան մասին խոսակցություն կար, փոքր երեխայի 67-ի ես հիշում եմ նույնիսկ, գյուղի մեջ խոսակցություններ կա Ղարաբաղի հետ կապված եւ այլն, հետո նայում եմ պատմությունը, տեսնում եմ հայ թվերի ինչ որ շարժը է, ուրեմն մեր հայրենի քես կտորի համար էլ մենք պետք է ամեն օր խոսենք, որ մի օր այդ դուռը բացվի։ Իրանք գիտեք, բոլորը բացի նրանից, որ ասեն աղվանական, ալբանական եկեղեցին, իրանք հիմա նոր թեզ են սկսել շրջանառել, որ ալբանացները իրենց նախնիներն են։ Այո, այդ սկզբից էլ կա իմիջայլոց, այն հենց սկզբից, ասենք այստեղ Ալեքսան Հակոբյանը պատմագիտական ապացուցումը, որ իրանք որևէ կապ չունեն, նույն լեզգիները ապացուցում են, որ աղվանական այդ ցեղախմբերի հետ լեզգիները բանը կապ ունեն, այսինքն թուրքերը կապ չունեն, բայց դե հիմա իրենք, քանի որ իրոք համառ են, այդ իրանց համառությունը շատ բանի է բերում, իրենք թող ասեն, գիտեք իրենք ասում են ներքին լսարանի համար, իրականում երբ որ դուրս են գալիս, ես դա լսել եմ մի ամերիկահայ, այսինքն փախստական, բաքվից փախստական պատմաբան աղջիկ է, որ հիմա Ամերիկայում ապրում, այնտեղ է մեծացել, դարել պատմաբան, ինքը ասում է թուրքերի հետ խոսակցությունը անցնում է միայն իրենց միջավայրում, այս միջավայրում անցնում է հունահռոմեական հիմքերը աշխարի, հա, ձևավորման, այնպես որ ասում է իրանք իրանցով, մենակ իրանց են բանան, բայց դա իմիջայլոց մենք դա չպետք է համարենք, որտեղ դուք պատկերացնում եք այնտեղ բոլոր ջահելությունը մեծանում է, վստահ լինելով էր իրանից է խլված Երևանը, Սևանը, ամեն ինչ, ու այդ բոլոր իրանն է եղել, այսինքն դրա հետ առերեսվելու է մեր հետագա սերունդը, հայ սերունդը, դա լինելու է իրոք մեծ աղետ, այս վերջերս էլ ուրեմն մի հատ հարցազրույց կար խաղաղության և պատերազմի մասին, մասնակցում էր թուրքերից Արիֆ Յունուսը, հայերից, ռուսներից Ավատկով, ինչ որ մի վերլուծական կենտրոնի տնօրեն էր Ռուսաստանում, Մոսկվայից, հայերից մասնակցում էր ուրեմն մարդկային զարգացման կազմակերպության ղեկավար Թևան Պողոսյանը, և Ալիք մեդիա ուրեմն կենտրոնի ղեկավար Արսեն Խառատյանը, և այդտեղ այդ ռուս Ավատկով ինքն էր ասում, որ շատ սարսափելի է լինելու ապագան մեր այս տարածաշրջանում, որովհետև իհարկե ինքը իսկույն նժանները հավասարացրեց կշերքի, որովհետև եւ Հայաստանում կա ատելություն ընդդեմ այսպես կոչված ադրբեջանցիների, եւ Ադրբեջանում կա ատելություն ընդդեմ Հայաստանի, իհարկե ես ցավում եմ, որ երկու հայ բանախոսներից ոչ մեկը չհակադարձեց եւ չասաց, որ առավել եւս վարողն էլ հայեր,
բանի սիվիլնետի բարողներից էր, երեքն էլ չհակադարձեցին ու չասացին, որ մեր մոտ չեն ասում թշնամի, մեր մոտ ասում են հակառակորդ, մեր երեխեքը ադրբեջանցիներին, չգիտեմ երբ են հիշում, երբ որ սրվում է, իսկ Ադրբեջանում ամենօրեն հիշում, ամենօրեն որ ասում, անընդհատ են ասում, այսինքն այս առումով իրոք մեր ապագա սերունդներին մեծ սպառնալիքներ կան, սրա մասին չպետք է վախենալ, բայց պետք է ասել էլի։ Հետո մենք տեսնում ենք, որ շատ մարդիկ տեղեկություններ իրանց ձևերով ձեռք են բերում նախկին այդ բնակավայրերից, ինչ որ ծանոթներ, հեռու ծանոթի ծանոթ գնում են նկարահանումներ, ես կխնդրեմ մեր օգտատերերին, ով որ ունի այդպիսի հեր, վիդեոներ կամ նկարահանումներ, մենք տեղադրենք, որ բոլորը տեսնեն մեր այսօրվա բնակավայրերի վիճակը, հետո ուզում եմ հիշացնեմ, անցյալ տարի բոլորը կհիշեն այն Գետաշենում ձերբակալված հայ ընտանիքը, երբ էր ապրիլ ամսին էր, չէ՞, 2019 թվականին, երբ որ իրանք փորձել էին ընդամենը լուսանկարել Գետաշենը ու ձերբակալվել էին այդ հայ ընտանիքը, ու նրանցից ուրեմն արգրավել էր ֆոտո լուսանկարը, նրանց տեսել են, որ իրանք նկարահանում են ու ձերբակալվում են։ Բայց քանի որ Ռուսաստանի քաղաքացիներ են, դա մեծ աղմուկից հետո նրանց ազատ արձակեցին, սակայն բոլոր այդ նկարացումները նրանց ձեռքից վերցրել էին։ Ուրեմն խնդրեմ մեր օգտագործողներին ուղարկել այդ դիտերը։ Լավ, բանանցը հաճախ են նկարում, ասում են բանանցը ինչ-որ շրջկենտրոնի պես մի բան է դարել, այսինքն այդ եկեղեցու վրա կախած դրոշը պատահականություն չի, բանանցը ավերվում է, բայց նաև մնացող տները թուրքական ճաշակով ներկում են, նորոգում են, այնտեղ տարելկաներ են լիքը, դպրոցի շենքն է շատ թուրքական ճաշակով վերանորոգված, գոնե դրսից ներսը չի երևում, չենք տեսնում։ Այնտեղ բանանցում իրանք ֆիլմ էին նկարել, մոտ երկու ժամանոց ֆիլմ էր, շատ մանրամասն գյուղի տարածքը կա նկարած։ Հա, հա, նկարում են։ Ուղարկեմ։ Շնորհակալություն մասնակցության համար, լսելու համար։ Փորձենք կապի մեջ միշտ մնանք։ Արտուր ջան, ես էլ եմ շատ շնորհակալ, շատ ինֆորմատիվ էր։ Շատ ապրեք։ Շնորհակալություն Արտուր, իսկապես հետաքրքիր էր, միաժամանակ տխուր, մտահոգող։ Արտուր ջան, շնորհակալություն, շատ լավ նյութ էր, հուսանք շարունակական կլինի, կարող ենք հետագայում խոսել և յուրաքանչյուրս մեր համար գոնե հերթով պատրաստենք և ներկայացնենք, ամեն դեպքում դա պետք է քննարկենք։ Լավ, ստեսում, առայժմ։ Ստեսում։